Ողջույն։ Ողջույն։ Հերսնիկյան պողոտա, փետրվար 12:03։ Երեք ինչա։ Երեք աստիճան է։ Դա Երեկվանից այսօր ոչինչ չփոխվեց։ Նույն կեղտը, նույն ցեխը, նույն ալամաթը։ Ես արդեն հասկացա, որ կենտրոնում երևի ձյուն չի եկել, անձրև է էլ եկել։ Մեր մոտ էր, որ ձյուն եկավ։ Մասիվը դառել է Ծաղկաձոր։ Մտանք կենտրոն։ Հա, ի դեպ, երկու հոգի բարեհաջող Պատրիոնը գրվեցին։ Հա, երևի իսկապես փոխել են ձևը։ Լուրջ ինչ-որ աշխատել են։ Հովիկ Սաֆոյանը և մեր Գոհար Բաբայանը։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Գոհար Բաբայանին շատ լավ գիտենք։ Այո։ Հոր հետ էլ ենք հանդիպել։ Հայրիկի։ Հա։ Աբովյան փողոց։ Այսօր պետք է Ինեսային էլ վերցնենք հյուսիսայինից ու բարձրանանք տուն, Դավիթը տուն կգա միանգամից մեր։ Մի հատ տենենք, եթե հաջողվի, Անահիտ, նենց կանգնենք Կոստան Զարյանի արձանը տեսնենք հələ։ Հա, որտեղ էր, մոռացել եմ արդեն։ Մանկական պատկերասրահի առջևը։ Ա, Եգիցյանի, հա։ Հա, քանդակագործն էլ Մազմանյան էր գրած, այ ես մոռացա նայեմ իր մասին ինտերնետում, բայց եթե չեմ սխալվում, այն օրը ես որ Երևան հյուրանոցում էի, ներսը ֆիբերգլաս ինչ որ, չէ՞, սենց մի հատ բան էր, քանդակ էր, ես բանը նայեցի, Մազմանյան էր, նույնն է, նույնը չի, չգիտեմ, բայց նա Մազմանյան էր, հիշում եմ հաստատ։ Չէ, Չստացվեց։ Անհույս, ոչ մի տեղ չկա։ Մեքենայից տեսանք, բայց դա իհարկե այն չի։ Այ, այ։ Արարատին իհարկե շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Ողջույն, Արարատ ջան։ Բայց մեզ մեկը տեղ ա Ողջույն։ պետք կանգնելու է, Անահիտ։ Արի մտնենք այն ստորգետնյան, ինչ անենք։ Հա։ Երկու շարք են կանգնել, ա։ Հա։ Ամեն մի հատ էս Էնիրոզը կնայենք, չէ՞։ Էնիրոզը, հա, դու էն որ ասում էիր Ջուլիետայի Ջուլիետան ու Ռոմեոն բալկոնը։ Պաշտպանվից իրար հետ զրուցում են։ Կա, թե հանել են։ Չեմ տեսնում, ճիշտն ասած, որ կա։ Սառցադաշտը համենայն դեպս լուռ է։ Ինձ թվում է սարքած էր, գիտես։ Այնքան ֆեյքեր են անում, մարդիկ չգիտեն ինչ որին ա։ Մի րոպե, դու մեքենայից չտեսա՞ր։ Չէ։ Facebook-ում եմ տեսել։ Հա, հա, այդ տխուր ա մի քիչ։ Արդեն ստեղ էլ հազիվ տեղ գտանք երկու կռուկ ֆռալուց հետո։ Էս մասն էլ սաղ մոյկան ա զբաղացրել։ Եկանք ուրախ-ուրախ կանգնեցինք, հանեցին։ Opera Car Wash։ Յա, էս ինչ տուպիկ ա, նայ։ Բա որտե՞ղ ենք դուրս գալու։ Ստեղ դուրս գալու։ Այս է։ նայ, սա։ Դուռը։ Բայց Դե կարանք իջնենք ներքևը, ման գանք այսօր։ Ստորգետնյա աշխարհից դուրս եկանք լույս աշխարհ։ Սպինդիարյանի գերեզմանը։ Բայց այդ ինֆորմացիան շատ զարմացրեց ինձ, որ Անահիտը ասեց, որ եկեղեցին հրաժարվել է Սպինդիարանին թաղի։ Դե ես կարդացի։ Էս կարող է զոնտիկս պիտի վեկալի, Անահիտ։ Հա, вообще-то գալիս է։ Սխալվեցի։ Էս էլ Օհան, Կապյուշոնը թակի գոնե։ Օհան Դուրյանը։ Այսօր երաժշտություն չկա։ Հա։ Դու առավոտ ասիր, եթե ուժեղ անձրև լինի, չենք դուրս գա։ Մեր դուրս գալու Ճարտարապետ րոպեին չկա, Սահակ իսկ հիմա էլի ուժեղացավ։ Սաֆարյան։ Բաղդասարյան, Գետիկ։ Գետիկ Բաղդասարյան։ 22 թվից 2011 թիվը ապրել Օհան Դուրյանը։ Մոտ 90 տարի, հա։ Հա, 79։ Այս անկյունը նկատում ես, այս քանդակը սենց գալիս է, այս զարդաքանդակը։ Հետո այնտեղ կապից էլ նայել, ինչ որ մի քիչ անհասկանալի է կպնում։ Կարող ես մասը հետո են սարքե։ Հետո։ Բայց ժողովուրդը սաղ առանց զոնտիկ են։ Երիտասարդները։ Բայց նա ինչ լավ դատարկ է, հրապարակը։ Հա, դե ինչ։ Մեքենաներն էլ չկան։ Այո։ Ահա, դուրեկան է։ Բայց իսկապես անձրևնոցով մարդ չի երևում, Անահիտ։ Ինչ։ Անձրևնոցով մարդ չի երևում։ Այդ հովանոց խոսքը ոչ մի կերպ չեմ կարում ընդունել։ Ընդունել։ Էն հիշում ես, չէ՞։ Բոլորի մոտ կային այդ չինական հովանոցներ բամբուկից, հիշում ես։ Բա ոնց, մենք ունենք։ Մինչև հիմա մնացել է։ Չէ, արդեն մաման ուներ։ Հա, իմ մոտ էլ իսկ վեյեր ունենք։ Մաման ուներ։ Համ իմը, համ մամայինը։ Սանդալի հոտ էր, չէ՞ գալի։ Այո։ Ահա, այն աղջիկը քո նման անձրևնոցով է։ Տերյանական եղանակը։ Ինչակա՞։ Տերյանի։ Սենց դուրս գայինք, այդ թե էս փողոցով, հա, գնանք, մի հատ Հա, սենց գնանք, էլի։ Էմի Ռոզը։ Ինչքանով ճիշտ է, ինչքանով սուտ է։ Երաժշտություն։ Հəl մի հատ տնանք հոկեյիստները ինչ են անում։ Հոկեյիստներ։ Չէ, չմուշկիցներ։ Չմուշկա։ Ընդհանրապես մարդ չկա, Անահիտ։ Այո։ Ու ես հեռվից տեսնում եմ, որ ոչ մի պատշգամբ էլ չկա։ Էնի Ռոզը։ Այո։ Յա, էդ ինչ տխուր բան է։ Очередной обман. Там очередная ложь. Ֆեյքի դարում ենք ապրում։ Այո։ Մենակ ֆեյքի չէ։ Հա, էլի։ Ֆոտով էլ որ։ Ճիշտ է։ Արդեն լուրերն էլ, ամեն ինչն էլ սա ստի։ Հա, Սուտ, սուտ խոսում են։ Շատ զարմանալի է։ Արդեն նույնիսկ թարգմանիչն է սխալ թարգմանում։ Ֆեյք թարգմանիչ են հրավիրում։ Այ քեզ բան։ Բայց ես թարգմանիչին շնորհակալ եմ։ Մի օր լավ տրամադրություն եղավ Ստեղծեց։ իր շնորհիվ։ Դե Տրամադրություն, համ հպարտություն։ այդ ֆեյքերը գոնե Тебе отправили понедельник. լավ տրամադրություն ստեղծող ֆեյքեր ելնեն։ Հետաքրքիր է, բայց այդ ուր է գնում մարդկությունը այդ ֆեյքերի։ Ես անընդհատ էդ ա մտքիս, որ Հակոբ Մեղապարտի ժամանակ հաստատ ֆեյքեր չէին տպում։ Պատկերացնում ես, այդքան տանջվես բան ու սուտ բան գրես։ Հիմա քանի որ տանջանք չկա առանձնապես, այն մնացածն է գցում են Աբոյի վրա, Աբոն ինչ ուզես սարքում է։ Աբոն, Հենա, բալկոն կա։ ահա, տենում ես ինչ լավ է։ Ներքևն էր, ես վերևի հարկն եմ նայում։ Մի ֆեյքից ազատվեցինք։ Հա։ Հենա։ Էս էլ սառցադաշտ է։ Կանգնած է։ Ջուլիետայի հայրանունը ո՞նց էր։ Դու գիտես։ Ժովանևնա։ Դայակն էր ակտիվ։ Ջուլիետայի։ Հա։ Ահագին կոպիտ կատակներ էր անում։ Հիշում ես։ Էս Ջուլիետան ընկնում է, ճակատը խփում է, ասում է հիմա ճակատիդ վրա անգար, կմեծանաս, մեջքիդ վրա։ Ջուլիետայի մայրը կարմրեց այդտեղ։ Այ կնիկ ես, ինչեր ես խոսում։ Հա, գնանք լուրջ նայենք։ Ուզում ես դու դանդաղ, լավ չէ, գնանք։ Ինչը դանդաղ։ Ուզում էի ես մայթից մի հատ ֆիքսեի։ Լավ, գնանք ընդ տեղում։ Կանցնենք, հետո երևի կգայք։ Հա, Թումանյան փողոցի վրա ենք։ Մեր սեփական լույսն է։ Էս ես եմ անայդ, էս կա։ Էս մարդը։ Բա դու չկայիր, դու պետք է սպասեիր։ Իջևան։ Իջևանի գինու կոնյակի գործարան։ Հրավերն էլ ունենք, տենց էլ չգնացինք Իջևան։ Այո, չգնացինք։ Այդ անցյալ ամառ աշունը քիչ տեղ։ Համարյա ոչ մեկը չգնացի քաղաքից դուրս։ Բերլին Օպտիկ։ Հետաքրքիր է, սա իսկապես Բերլինից են ստանում։ Ահա, Ռոմեոն։ Լավ, մի հատ փոխեմ կամերան, լուրջ նայենք, այ մարդ։ Ուրեմն մի քիչ նման կինոյի դերասաններին անեին, չէ՞։ Չէ, Կլասիկա էր, էլի։ Հա, Շատ լավն էին երկուսն էլ։ Իրոք գեղեցիկ էին։ Ես ամառայինում նայեցի, սիրահարված սրտով դուրս եկա։ Ջուլիետային իհարկե կարելի է մի քիչ առաջ լրացնել, որ դուք կապ զգացնի իրար մեջ։ Հա, մի քիչ ինչ-որ նենց հպարտ ա, չէ՞, Ջուլիետան։ Հələ գցում բռնում ա։ Սկիզբն ա երևի։ Ռոմեոն ասում ա ողջույն։ Էն էլ ասում ա, այսօր արդեն Քթով էլ սարքել են։ Այսօր արդեն մի անգամ հանդիպել ենք, Ջուլիետան ասում ա։ Ասում ա բոլոր դեպքերում։ Հա, բալում, չէ՞։ Հա։ Երբ որ ինքը ուրիշին էր սիրահարված։ Էդ ինձ առաջի անգամ որ կարդացի, նենց զարմացա, որ սկզբից Ռոմեոն ինչ որ ուրիշ մի հատ անկապ աղջկա է սիրում։ Ջուլիետան հələ չկար։ Լավ ա։ Մի հատ էլ դավայ հեռվից նայենք ու գնանք։ Սպասի մի հատ էնի Ռոզի վարդերը տենանք։ Մուտքը շատ գեղեցիկ է։ Ես ներս չեմ մտնի, չհամոզես Անահիտ։ Հələ տես ինչ քանակ ա։ Որ ա ճուլպանը։ Հենա ներքևը գետնի։ Աջ կողմը ներքևը, Արմեն, հեսա։ Հեսա։ Այ, Անահիտ, էս ինչեր ես տենում, էս ես պետք է տենայի, հա։ Բայց չէ որ չտե, ասեղ չէ։ Հա։ Հա, ասենք լավ, հասկացա։ Այս մեկը սիրում է զամբյուղը։ Տես, Այս զամբյուղը սիրում է, ես նայեք։ գիտես սիրում եմ Սիրում է։ ծաղիկը, որ միապաղաղ լինի ու շատ։ Այդ մեջի բաները այդքան միշտ չեմ հավանում, ինչքան։ Հա։ Հա։ Այս ինչ ծաղիկ ա, Անահիտ, ինչ հետաքրքիր է։ Չգիտեմ, մենք մի անգամ հարցրել ենք, բայց իհարկե անունը չի հիշվել։ Վարդերի սորտ ա ինչ որ։ Մեջը ոնց որ ինչ որ ուտելիք կա մի հատ։ Տեսա՞վ ա։ Հիմնակես լրիվ վարդ ա։ Մեջը բանան ա, Անահիտ։ Որտե՞ղ։ Փոքր բանան ա։ Թե ծիծակ ա։ Լավ Ավելի էլ է։ շատ ծիծակ ա։ Ծիծակ։ Բանանի գույնի ա, ինչ ծիծակ։ Ծիծակ։ Հեչ ծիծակի չէր, լրիվ բանան էր։ Փոքրիկ բանան։ Օ, Էս ինչեր են, այ Անահիտ։ գեղեցկություն է։ Էս իսկական ա։ Էս ծաղիկները։ Չէ, ես էլ այդ մտածեցի։ Ջուր։ Հա, Արմեն, բնական է։ Ֆանտաստիկա։ Էս չափսի վարդ էր։ Բայց էս վարդ չի, Անահիտ։ Չի, մի հատ ինչ-որ ուրիշ անուն ունի։ Սրանք այն կողմից ոնց են երևում։ Արի մի րոպե մտնենք, մենակ էս մեծերը նայենք, դուրս գանք, էս շատ հետաքրքիր էր։ Ես ապշած եմ։ Այս սիրուն փունջա, չէ՞։ Հա, դե մենք Ալիսային սենց բան առանք։ Հա, բայց ավելի խոշոր է, շատ ճիշտ է։ Մերը, չէ՞։ Այո։ Շատը շատ չէր, բայց խոշորը խոշոր էր։ Դե այդքան շատ չէ, բայց շատ էր, էլի գեղեցիկ էր նայվում։ Այ մի հատ էստեղից Ռոմեոյի դեմքին նայեմ։ Ինչ իտալացու դեմք չունի Ռոմեոն։ Հա, էլի կարային մի հատ հայի նման տղա հանեին։ Իտալացիները հայերին են նման, չէ՞։ Չէ, Անահիտ, իսկական չի։ Սա հա։ Բա նրանք էլ իսկական չեն ուրեմն, բայց սա Չէ, չէ, սրանք բոլորը բնական, չէ, բնական են։ Չեմ հասկանում, բնական, հա։ Չէ, բայց նույնիսկ ձեռը մենք այն մեկն ենք ուզում, այնտեղ մեծը կար շատ գեղեցիկ։ Նա բնական, հա։ Չէ, Վայ։ Հիասթափվեցինք։ Ուժեղ։ GoPro-ս անջատվեց։ Էս մեկը գոնե բնական, հա։ Չէ, Անահիտ, 99 հազար։ Սա բնական, հա։ Ուրա, էս մեկը բնական է, ժողովուրդ։ Բայց 99 հազար է։ Ուժս։ Էս էլ է բնական, Հա, դե այստեղ արդեն բնական են բոլորը։ սա էլ 70 քանի հազար է, չեմ տենում։ 67 հազար։ Հաստատ թափանցիկ, հա։ Հա, թափանցիկ։ Այս բոլորը բնական է։ Այո։ Վարդեր։ Բա էս հանկարծ որ չառնեն, ափսես չի, էս ինչ եք անելու։ Գնալ անում են։ Էսքան գումար չէ կկորչի։ Ժողովուրդ, շուտ-շուտ եկեք առեք։ Բայց մի րոպե, արհեստականը 85000 է։ Չէ, սա դա էլ է բնական։ Բա մենք սա էինք տենում վերևից, դրսից։ Մենք վերջում էինք նայում։ Ժողովուրդ ջան, էս էլ է բնական։ Անչուկ մի հատ հարցրա, վարդ հա էս։ Սա էլ է վարդ, հա։ Սա վարդ, հա։ Ասում սա վարդ, հա։ Որ վերևին է, հա, ուղղակի բացված է հատուկ տեխնիկայով։ Հատուկ տեխնիկայով։ Իսկ ինչ լավն է նայես։ Ծաղիկները։ Այ Անայդ, ինչ ես մանրունքների հետևից ընկել։ Ահա, ասում ես չեմ սիրում տարբեր գույներ, վատ է օրխիդեան վարդի հետ։ Ինձ ոչինչ, այն ավելի Տաքսի, դե։ գեղեցիկ է, այն զամբյուղ է։ Այտենց է։ 69000, դե։ 69, թե 60։ Հա։ Բայց չեմ հասկանում, Լուվրով որ գնում ենք, անընդհատ նկարների գները հարցնում ենք։ 18000։ Բայց սա խանութ է, սա Լուվր չի։ Ընդունենք Լուվրը։ Պատրաստած տես բաներ են առնում։ Բուկետները արդեն պատրաստած։ Այո։ Հա, հասկանալի։ Դժվար չի սենց գեղեցկության մեջ ամբողջ օրը։ Հետո որ դուրս եք գալի դուրս, տենց գորշ չի ամեն ինչը թվում։ Բայց բոլորս հավեսով ենք աշխատում, սիրում ենք մեր գործը շատ։ Դե գեղեցկությունը, բա ոնց։ Մերսի որ գնահատում եք։ Չեն գնահատում։ Չէ, գնահատում ենք մենք։ Բոլորն էլ գնահատում են։ Բոլորն էլ գնահատում են։ Այնտեղ էր այդ արիստական։ Գնացինք։ Սա էս լավ է սա։ Էլ չեմ գա, Անայդ, ես գնացի։ Արմեն, էստեղ են արհեստականները։ Չեմ ուզում տենամ։ Որ արհեստական է, ո՞ւմ է պետք։ Բա մենք դրա համար մտանք։ Դե հիմա Նայ, բա էս Օ, հա, էս ինչ է, այ մարդ։ Հա։ Նայում եք ինչ դուրեկան ֆեյք է։ Ֆեյքը կարա գեղեցիկ էլ լինի, էլի։ Անպայման չի տրամադրություն փչացնի։ Մի րոպե, այ Անայդ, սպասի, ես մի պատվեր էդ։ Բայց էս ինձ գեղեցիկ բան չի իր այս նայ։ Որը։ Այս սա։ Ես ինչը։ Էս շիշկաները։ Ծաղիկը ոնց է կոչվում։ Անայդ, սա գործով են զբաղված, ընկել ես, խանգարում ես մարդկանց։ Սենց վրեն էլ էս բաները, փշիկները։ Այ մարդ, էս հնարած բան է։ Չէ, չէ, սա բնական է։ Հա։ Ինչա։ Բա անունը ումից ունանանք։ Էս ինչ էկզոտիկ սեղաներ։ Մինչև աղջիկը անունը իմանա, մենք Էս ինչ քանակի ուրիշ արջուկներ են էկզոտիկ բաներ նայենք։ Այ այդ, հա, գնացեք իմանաք։ Արմեն։ Լա նայ, էստեղ, էս սա արջուկները լցվել են Այ, տարբեր։ էս հետո փոշին բանը ոնց են այսքան մաքրում, Անայդ։ Արմեն ջան, ողջույն։ Չի մնա։ Սաֆարի է կոչվում։ Սաֆարի։ Էս մի հատ է։ Բայց սրանք չիմացանք, հա, էս մնացածը։ Էս ներքևին է սաֆարի։ Բոլորը այդպես է կոչվում։ Յա։ Բոլորը սաֆարի է, տարբեր տեսակի սաֆարիներ են։ Մի հատ ես այն կողմն եմ նայեմ։ Ես գնացի դուրս։ Էստեղից էր սիրում, չնկարից։ Հավարից։ Չեմ գա։ Չեմ գա։ Չեմ գալի։ Վերջը համոզելու է, հա։ Այ մենակ սրանք էս գույնի։ Ինչ է այս։ Վարդա բնական, մոմակալած։ Խնձորը, ինչը։ Չգիտեմ, բայց դե երկար կմնա, էլի։ Հա։ Այո։ Շատ սիրում եմ էլի։ Դրա համար կանչեցիր։ Այո, բայց այստեղ նայ ինչ գեղեցիկ, հələ այս օրխիդեաներին նայ։ Այս բաց գույնը ինչ սիրում եմ, իրար հետ բոլորը։ Մի հատ էլ այդքան չի նայվում։ Վերջ։ Գժված դուրս եկանք։ Ողջույն։ Էս ինչ եք անում մեզ հետ։ Տեսնում եք։ Լրիվ գժված դուրս եկանք։ Մենակ ափսոս Ռոմեոն ռուսի ամենը։ Բայց Ջուլիետը ընդհանրապես նման չեն արել։ Ջուլիետը սև մազերով պետք է լինի։ Հələ Ռոմեոն ավելի նման է, քան Ջուլիետը, ես կասեմ, դա Ջուլիետը սև մազերով է։ Հա, Իրականում այստեղ բաց են արել։ Կլասիկը դե Ձիֆիրելիի ֆիլմից պետք է Այո։ վերցնեին Այո, պատկերները։ հենց այդպես պետք է Որտեվ լիներ։ շատ սիրում եմ։ Բայց ամեն դեպքում Հա, հետաքրքիր է։ վաղվա տոնի հետ կապված, Այո, շատ լավ մտախաղացում է։ վաղը 13-ն է, 14-ի, այո։ Այո։ 14-ի հետ կապված արդեն։ Այս ծաղիկները երբ որ վախտը գա դենք գցելու, մեզ զանգ տվեք գանք, էլի։ Մեկ րոպե, բայց սպասեք։ Չէ, մենք գնացինք։ Արի, ես մի հատ նկարվում ես։ Ահա, Անահիտը Facebook-ի։ Վայ, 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 վայ։ Ես նկարվում էի, խանգարել ձեզ։ Սիրո տոնի կապակցությամբ։ Շատ, շատ շնորհակալություն։ Թող սերը շատ լինի։ ենք նշելու, անկախ մեր Ես տարիքից։ վստահ եմ, վստահ եմ, որ նշելու եք։ Տարիքը բոլորովին կապ չունի, մարդու տեսակի հետ կապված։ Կարաս շատ երիտասարդ լինես, բայց այդ ռոմանտիկան, այդ սերը քո մեջ չի լինի։ Այո։ Եվ հակառակը։ Եվ հակառակը, դուք սենց երիտասարդ ու սենց իմաստուն։ Դե ինչ ասեմ, մաղթում եմ ձեզ լավ օրեր, գեղեցիկ օրեր, բազում Նույնն էլ գեղեցիկ ձեզ օրեր եմ և երջանիկ պահեր։ Նույնն էլ ձեզ։ Ձեզ էլ ինչ որ ձեր սրտում կա, կատարվի բոլորը։ Շնորհակալ եմ։ Սերը այնքան կարևոր ու թանկ բան է։ Էլ ասում եք, այ մարդ։ Դրա համար անսահման սեր եմ մաղթում։ Սերը և բարիությունը կփրկի աշխարհը։ Համամիտ եմ ձեզ հետ, համամիտ եմ։ Այո։ Գնացինք։ Դե հաջողություն։ Stay tuned։ Շնորհակալություն շատ։ Էս ինչ փիլիսոփայեցիք, Անահիտ։ Սերը, բարիությունը։ Դե որ Էյնշտեյնը գրել էր, ոնց որ մեզ Արարատը ուղարկեց, որ ամեն ինչը սիրո վրա է աշխարհում։ Անցնում է։ Այո, կամաց-կամաց շարժվենք դեպի Ինեսան, չնայած շուտ է, չէ՞, հələ ոնց որ։ 6-ին ենք պայմանավորվել։ Բա հիմա քանիսն է։ 5:20 է դեռ։ Էս Տերյան փողոցն է, հայեր ջան։ Նայեք, ով որ հələ գլուխ չի հանել էս պատմությունից, մի քիչ էն կողմ հյուսիսայինն է, ու հետո այնտեղ ցույց կտամ, որտեղ են իրար միանում Տերյանն ու հյուսիսայինը։ Էս օպերան է։ Այնտեղ Առնո Բաբաջանյանի արձանն էր։ Օ, սկսեց այս անձրևը, ինչ լավ էր առանձին։ Արի ներքևով գնանք։ Ա, սենց ներքևով, ես մտածի Տերյանում։ Չէ, չէ, ստեղ համ անձրև չի լինի, համ, ինչ էիր ասում, ջրփոս, համ ջրփոս չի լինի, Մասը միայն։ Բոլա էլ է։ Էս ինչ էր ստեղ, կարող է հիշես։ Էն չէր, որ եկանք կերանք ինչ-որ։ Այ, սա է։ Հա, ճիշտ է, լավ էլ տեղ էր, վախի փակեցին։ Առանձնապես ինձ դուր չեկավ։ Բա իմ մոտ ինչ որ լավն է։ Հա, որտեվ մենք շատ լավ մարդկանց հանդիպեցինք։ Հա, հա։ Ասեցինք, զրուցեցինք։ Դե տենում ես, կարևորը մարդիկ են, Անահիտ, դու էլ ուտելիքը, ուտելիքը։ Իզուր էլ վերացրեցին, լավ մարդիկ կային այդտեղ հաճախորդներ։ Էս է։ Այո, այ այնտեղ տես ինչ չոր է։ Ուրեմն մի անգամ այդ Էջմիածնում, գիտես այն նոր խորանը որ կա մեծ, դրա կողքը սենց ասֆալտ էին անում, մուտք էլի, խորանի կողքով դեպի արդեն Մայր տաճար, բայց փողոցին։ Այդ ասֆալտը ուրեմն արեցին, վեհափառը եկավ, ջուր բան լցրեցին, սենց միտեղ Փոս եղավ։ Փոս եղավ։ Ասեց քանդեն նորից սարքեն։ Ասա քանդեցին, նորից արեցին։ Հետո մի հատ էլ փոս եղավ։ Ոչ մի 3 անգամ քանդեցին, արեցին։ Տարածքը գիտես ինչքան էր։ Ինչքան։ Այստեղից մինչև այն խանութը։ Էս լենքի։ 3 անգամ արեցին, մինչև լրիվ հարթ եղավ։ Էլդորադո։ Այս մոբայլները։ Հա, բայց այդտեղ դու կարաս այդ շնուրը հարցնել։ Հա, բայց չեմ վերցրել, որ երկարությունը իմանամ։ Դե մոտավորապես դու կարաս տեսնես երկար է, ավելի երկար է, թե չէ։ Ես օրինակ չունեմ։ Հա, մի մետրից ավել պետք է լինի։ Հա, մի մետր է։ Ասում ես գնանք հարցնենք։ Հետ գալուց։ Քանի որ Ինեսային պետք է Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ հետևում ենք։ Այտենց, հա։ Դե հիմա ես էլ ձեզ կհետևեմ։ Եսեք։ Մաման Երևանից է, ես Ֆրանսիայում եմ ապրում։ Երեկոները շատ Չի՞ եք թողել ձեր աղջկան գնա։ Ինչ անեմ, ամուսինը տարավ։ Ամուսինը տարավ։ Չէ, բայց մենք ավելի շատ ստենք, քան ստենդ է։ Երեկոները հենց կարոտում ենք, նայում ենք ձեր աղոթքը։ Շատ ենք հետևում, մեծ վրա դնես բանը, Միշտ ասում եմ, մի անգամ մեզ չեն հանդիպում, Արմեն ասում։ Ահա, հանդիպեցի։ Մի բան որ ասեմ, կասի, «Վայ, ափսոս, ես գույն չի»։ Ուրախ ենք, հա։ Լավ է։ Լավ եք։ Լավ ենք, նորմալ։ Այո։ Լավ է։ Այնտեղ ծաղիկի խանութ կա, տեսել եք, գեղեցիկ է շատ։ Լավ ամուսին։ Տերանի հենց սկիզբը։ Մի հատ նայեք, եթե ազատ եք, հա։ Բան առաջ։ Ռոմեո Ջուլիետան ա սարքած ու ներս մտեք, տեսեք ինչ գեղեցիկ ծաղիկներ կան։ Ֆրանսիայից որ քաղաքից եք։ Մեծից։ Որտեւ մերոնցից մեկը այդ խանութը որ տեսավ, ասաց՝ Արմեն, սենց խանութ Ֆրանսիայում էլ չկա այս որակի ծաղիկները։ Հա՞, տենց է, բա ես նենց կարծիք ունեի Ֆրանսիայի մասին։ Մենք փոքր քաղաք ա մեր քաղաքը, բայց սահմանային քաղաք ա։ Հա։ Չէ, ես էլ Ավելի պետք շատ չի, ես գնամ որտեղ մնամ, Լյուքսեմբուրգի, Բելգիայի ու Գերմանիայի սենց խաչմերուկ Հա, հա, հա։ Այստեղ ավելի սենց բան ա կյանքը։ Դե Շատ լավ, համեստ, լավ տենց եղեք։ Լավ երիտասարդ եք Հին։ երևում, թոռը ամուսնանում ա։ Հա, Թոռան ամուսնանում ա։ Հա, Ծոռ արդեն ունեմ ծոռ արդեն։ ունի տատը։ Օ, դե տեսնում եք։ Հա, մեր տղան հետ եկավ, ճիշտն ասած, չմնաց այնտեղ, մենք ընտանիքով էինք։ Հա, մեր տղան եկավ ստեղ իր բանակի հարցերի համար, սիրահարվեց, ամուսնացավ, հիմա Այո։ թոռ ունենք, Հա։ բայց աղջիկն էլ այնտեղ ամուսնանում է։ Մենք էլ սենց մնացել ենք միշտ։ Էստեղ է։ Դե ոչինչ, ձեր ճանապարհը։ Աղջիկը կարող է պաշտպանության նախարարության աշխատակից էր։ Հատուկ ձեր։ Չէ, աղջիկս փառք Աստծո լավ ուսում ա ստացել, Ճարտարապետ։ Չէ, կատակ եմ անում իհարկե։ Հա, իհարկե, հասկացա։ Դե լավ է, հաճելի է։ Անունները ո՞նց է։ Իմ անունը Գայանե է։ Ամուսինս Հայկուշ։ Արմեն, ի դեպ։ Ահա։ Ու ոչ մեկդ կոմենտ չեք գրում, չէ՞, իհարկե մի հատ։ Չենք գրում, բայց շատ-շատ ենք հետևում, նայում ենք։ Ճիշտ ասած, հեռուստացույցով ենք նայում, YouTube-ով, տենց երեկոները, այն որ կինո, մինո ոչ մի բան չենք, ամուսինս ասում է, դե մի հատ, մի հատ պարոն Դե մի հատ նայենք, մի հատ Երևանով պտտվենք, Ոնց, տանը ինձ պարոն Արմեն է ասում։ Սենց պարոն Արմեն հասկացա, բայց տանը, տանը Արմեն։ Շատ ուրախ էի, որ գոնե մի անգամ հանդիպեցի։ Մենք էլ մեզ հաճելի է ձեր լավ տրամադրությունը։ Դե, տեսնենք, երևի լավ մարդկանց հանդիպեցինք, իրոք պանում է, դեսպանատան է լավ։ Դեսպանատուն մամայի Հետո ձեզ հանդիպեցինք, ես իմ երևի Աստված Հաջողություն ենք ձեզ։ Հուսանք լավ կլինի գործերը։ Այո, ձեզ հաջողություն։ Ձեզ Դե հաջողություն լինի, մի հատ գրեք, մի հատ գրեք։ Հա, որ եկա հաջողություն, ձեր ուզածին հասաք։ Խոստանում եմ։ Ինչ Նիկիտակ կգրեք։ Դե ասենք, տեքստից կհասկանանք։ Հա, տեքստից արդեն կհասկանանք։ Հիմա Եղավ, մեծից եղավ։ Եվ մեր գործը հաջող է։ Հա, շնորհակալություն։ Ձեզ էլ։ Լավ օր ձեզ։ Ձեզ էլ։ Բա, Անահիտ։ Բա, ինչ երիտասարդ արդեն ծոռեր ուներ հայկանում։ Բա չէ, քո նման, իա։ Ինձանից հասնում էր երեխաներ։ Մնացած արդեն իրանցից էր կախված։ Էն այն դոտի նման ասում է։ Ոչինչ, էլի լավ էր, բայց ծուռ չենք ունենում հլա։ Երեխա ասում է, չեմ կարա ունենամ, բայց թոռ էլ կարամ։ Էս էլ եկանք Փարաջանովի մոտիվներով։ Հա, էս էլ սարդը։ Էս սարդին, բայց ստեղ է կանգնած, թե Հա, չէ, ստեղ էր, լավ տեղ է էլի։ Հա, Մեծ։ Չի էլի անճոռնի նայվում։ Չէ, հեչ չի նայվում անճոռնի։ Բայց այնտեղ համաձայնվի, որ անճոռնի է։ Շատ։ Այնտեղ այ մարդ այնքան լավ բաներ, գործեր եղան էս։ Դե վաճառվեցին այդ գործերը։ Սա չի վաճառվում։ Սաղ գնացին էս։ Բարև ձեզ։ Էս մեծը մնաց։ Էդ ում բարևեցիր, Անահիտ։ Կտորի խանութի տիրոջը։ Էն հին սովետական։ Լավ ես։ Ոչ, շատ բաց։ Ինչ է, քարկապ ես ընկեր։ Քարկապ եմ ընկեր։ Զգուշ, այդ ընտիր վարդը չջարդես հանկարծ։ Բայց շատ լավն էր։ Հələ տուր մի հատ ցույց տամ։ Վերևից նկարի, ինքը վերևից է։ Չէ, հիմա GoPro-ով պետք է վերևից, ներքևից խաղեր տամ։ Չի ստացվի։ Այս սենց վարդ է, հայեր։ Համեցեք։ Այսենց, նայա։ Էդ արդեն հետո կամերան որ փոխեմ։ Այսենց ես բռնեմ, նկարի։ Ստացվեց։ Հա, ստացվեց։ Սայաթ Նովայի ասած, դուն վարդ, ձեռքինդ վարդ, վուր մի վարդին դիմանամ։ Էս էլ փակեցին, ճիշտ էլ արեցին, ոչ մի անցք չի կարելի թողել։ Ինչը, որտեղ։ Էս Սառուկյանի շենքը, բա ոնց։ Հա, ներսից էլ արդեն, տես։ Ստեղ էլ լավ չի, էս երկինքը պետք է վերացնել ինչ-որ ձևով։ Երկինքը, Այստեղ լավ է, հրապարակի շենքերը։ համեմատաբար ահագին վերացրել են երկինքը։ Մի քիչ այնտեղ է ճեղքվածք մնացել։ Հուսանք Տերանի վրա մի բան կսարքեն, այս կողմը, էդ էլ կվերացնեն։ Կդառնա կարգին ժամանակակից քաղաք, այ մարդ։ Ես էդ էի մտածում, որ մտնենք այդ բաներով, դալաներով։ Մի հատ նայենք ներսից սարքել։ Ինչ է ներսից Էս սարքել։ հյուրանոցը ներսի կողմից էլի։ Հա, դե ես նորը հարցրեցի։ Նայես, տեղից մի քիչ կինո Մոսկվան երևում է այս։ Այդ կինո Մոսկվան։ Այնքան քիչ է երևում։ Իա, ստեղ շարունակում են դեպի այն կողմ նկարելը։ Էս տեսել էինք, բայց էլ նոր է։ Հա, այն էլ Լավ է ստացվում, գիտես։ Ստեղ է ինքն է, ընկերը։ Արմ գալիս անձրևը։ Չէ։ Բա ես ինչի եմ ինձ սենց տանջում, մի հատ բռնի։ Այդտեղից մարդիկ են։ Ինչի՞։ Դե լավ, հա։ Ճիկ։ Անահիտ, կարող է հիշես, Վարդանանցի վրա, այն կոշիկի տան դիմացը, այն իտալական ռեստորանը, անունը կարող է հիշես։ Իմպրեսիո։ Իմպրեսիո։ Այո։ Այստեղ կարող է կա դրանից։ Մի հատ այդ սուրճից կխմեի մեծ հաճույքով։ Թե իմպրեսո։ В общем, վերջավորությունը կարող է սխալվել, բայց սկիզբը ճիշտ է։ Հա, ճիշտ է, ես էլ սխալմամբ էսպրեսո Էքսպրեսո կարդացի։ Էսպրեսո կարդացի։ Ոնց, էս մեյք-ափը, Անահիտ։ Professional։ Հա, բա դու անընդհատ էդ ես ման գալի, չկա՞ այդտեղ։ Ով ասեց, Արմ, ես էս ֆիրման Ա, մեյք-ափ ուղղակի բան ա նշանակում, հա։ Հա, ես էլ կարծում եի այդ ֆիրմայի անունը, որով դու օգտվում ես։ Էն Փարիզում բան որ ման էին գալի, ոնց էր կոչվում։ Sephora։ Sephora։ Էս էլ է 202 Ֆարենհեյթն ա։ Ալտերնատիվ։ Հա, արդեն հասան։ Հա, էս ինչ որ թափով Հա, զարգանում են։ Զարգանում են։ Այ էստեղ է ասում այդ Վալենտինը։ Հա, ես էլ էի ուզում այդտեղ էլ այդ պիացայում, բայց դե որ այդ պարկը հանդիպեցինք, արդեն չհասանք այստեղ։ Հա, այդ պարկը պիտի որ լավ լինի։ Հա։ Համ էլ նոր է, էլի, ստեղ եղել ենք։ Չնայած սրանք ուժեղ քանի անգամ ենք եղել։ Ռեմոնտ։ Երեք անգամ, երրորդ անգամ կարծեմ աղջիկներով հավաքվեցինք այստեղ։ Հա, բայց իրանք ինչ որ գլոբալ վերանորոգում արեցին։ Հլա տեսնենք, էլի կան պատուհաններ, բաների, սեղաններ պատուհանների մոտ։ Հա, ոնց որ կա։ Կա։ Այստեղ շատ լավ երաժշտություն էր, այդ լավ հիշում եմ։ Այդ անգամ հա։ Հա, երկրորդ անգամ այդքան լավը չէր, չէ՞։ Կարող է Ինեսան մի քիչ շուտ դուրս գա։ Չգիտեմ։ Կարամ զանգահարեմ։ Հուշանվեր։ Սեգաֆրեդո։ Հուշանվերներ, չէ՞, սուվենիրի։ Այս Սեգաֆրեդոյի սուրճը չեմ հիշում ինչ ձև էր։ Սուրճ ես ուզում։ Էս դուրսն են էս նստ բաները, սեղանները։ Հա, բայց դուրսը նստել հնարավոր չէ։ Արի գնանք, տակրա ժամանակն ենք անցնի։ Է, դու ներսը կարաս նստես, ես դուրսը։ Ես բալի չենք գնում։ Բա սուրճ առանց ծխելու ո՞ւմ ա պետք։ Լավ, հələ մի քիչ իջնենք։ Կերևա։ Էս սուրճերի վատը գիտես ի՞նչն ա։ Որ ինչքան էլ լավը չի լինում, մեր տան սուրճից լավը չի լինում ոչ մի անգամ։ Այս ծաղիկները չի կարող լվանան ժամանակ առ ժամանակ։ Հələ այս գույնը։ Էս ինչ է դառել, փոշու սերը։ Էս են չի են Անգլիայում որ կար։ Հա, բայց դե Ալբերտ Վիկտորիայի։ Այո։ Բնական չէ՞։ Գարտենզի, հա, գարտենզի է ճիշտ եմ ասում։ Չեմ կարող այդ հիշեմ, միշտ մոռանում եմ։ Այդ սորտն է, բայց ոչ բնական։ Սորիզո։ Սա պաղպաղակ է, չէ՞, իտալական։ Այո։ Դե այստեղ սուրճ էլ կա։ Լավն է այդ սորիզոն։ Չէ, ես չեմ սիրում։ Այստեղի ոչ մի պաղպաղակը իտալական, ես այդքան չեմ հավանում, ոնց որ Ջելատոն։ Այո։ Դուրսը ուրիշ է իրանց որակը համը։ Էվրիկա։ Ես ինչ էի այն անգամ ասում, սխալ։ Ուրիշ բան էի ասում, Պարմա էի ասում, հա։ Մի րոպե, բայց այն խաչմերուկում Պարմա է, թե Էվրիկա է։ Նա Պարմա է։ Հա, նա Պարմա է, հա։ Այո։ Հասանք իմ ֆուտբոլի դաշտ, Անայդ։ Ինչ։ Իմ ֆուտբոլից դաշտ հասանք։ Այ այնտեղից սկսած մինչև Աբովյան փողոց առավոտը շուտ կարելի էր ֆուտբոլ խաղալ։ Burger King-ը, Արմոսը, Արմոս, մենք մեր Արմենին Արմոշ ենք ասում։ Դե կարանք շկարթանք հիմա, ով ա մեզ խանգարում։ Shopping center, առևտրի կենտրոն։ Մի հատ ժամ կնայես։ Նայեմ։ Անց 40։ Արի սենց անենք, Անայդ։ Դու գնա Ինեսայի մոտ։ Մի քիչ շուտ է, բայց այնտեղ իրար հետ կգտնեք ինչով զբաղվեք։ Ես գնամ մեքենան բերեմ, այ այնտեղ Աբովյան։ Տենում ես։ Այ այդտեղ կիջնեք։ Այդ խաչմերուկը։ Բայց դու նենց իջի, որ կարող է կանգնելու տեղ չլինի, իսկ մենք չգանք։ Ընդհակառակ, դուք նենց դուրս եկեք, որ դուք ինձ սպասեք, ոչ թե ես ձեզ։ Դե մենք 6-ին ենք պայմանավորել, Հասկացա, ես հələ պետք է հասնեմ այնտեղ, Անայդ։ Մի խոսքով կզանգվենք, այդքան մի անհանգստացի։ Վայ, Անայդ։ Այսենց Պուշկին փողոց։ Հա, մի րոպե, ֆուտբոլիստ դաշտը չնայեցի կարգին։ Հա, լավ դաշտ էր։ Լավ, բարձրանամ։ Այ հարմար է էլ էս, չէ՞։ Լիքը ծխախոտ գցելու տեղեր են դրել։ Դե չէ, այն վերևի հատվածը Թումանյանի վրա։ Սա սենց ծխախոտներ էր լցրած բորջուրների կողքը։ Նման։ Լավ, անձրև չեղավ։ Անձրև չկա, ուրախանում ես, որ անձրևնոց չվեկալար, անձրևը գալիս է, փոշմանում ես, հետո կտրվում է, ուրախանում ես։ Շարունակեմ, թե պարզ է։ Միջանկյալ։ Հա, ստեղ է շվին, ես էլ անդադ նայում եմ, Չեմ հասկանում։ Ինքը թող մտածի, այ ինքն է այստեղ պահում։ Փեշակը ոսկի է, հիշում եք։ Մտեք։ Անցեք դասարան, հա։ Հա, բայց նայեք, ստեղ փաստորեն վատ չի շարած։ Ոնց էր ասում, ջրփոս։ Ջրփոսներ չկան, նկատում եք։ Այո, ուրախալի է։ Ճիշտ թեքություն է, ստեղ ջուրը գնում է։ Ես խեմ կանգնել։ Որ չի աշխատում մերն է, էլի, չէ՞։ Այստեղից սկսում է Էլդորադոն։ Չէ, այս մեջտեղը ինչ որ ուրիշ բան է։ Ալֆրեդն է պարտներների հետ։ Հետո է Ալբերտը։ Ինչով է զբաղվում։ Հա, կահույք է, հա։ Բարև ձեզ։ Բնակարանների ձևավորումով եք զբաղվում, հա, չէ՞։ Իսկ ի՞նչ է։ Կառուցապատում։ Հա, կառուցապատում։ Այսինքն կոնկրետ շենք է, որը դուք հիմա Սարքել ենք, վաճառել ենք, այդպես։ Հա։ Վաճառում ենք, մարդիկ իրենք վերանորոգում են, արտոնում։ Մի շենք է, թե մի քանի։ Այս նույն շենք։ Ոնց է կոչվում, որտեղ է։ Atlantic Plaza Armenia TV-ի կողքն է։ Հա, Դավիթ Աշենի մոտ, հա։ Atlantic Plaza։ Եղավ, շնորհակալություն շատ։ Armenia TV-ն, հա, էլ է։ Այնտեղ երկու հատ լավ բարձր շենքեր կային, չէ՞, կամուրջի երկու կողմը։ Սա էլ փաստորեն կամուրջով եթե գանք, ձախ կողմը կընկնի, մի քիչ ներքև երևի։ Atlantic։ Էս ինչ լավ բուդկա են դրել անգլիական։ Հա, հեռախոս էլ կա։ Ախ, այդ ծուռ հեռախոս դրած։ Այստեղ լավ ջրփոս ա։ Նայում եք, էս են առաջինն ա։ Դե որ անդադ պատմում էի, ամբողջը արեցին, սենց նստել ա, անորակ բան էր։ Իսկ նա գրանիտ ա ու հաճելի ա, ես ուրախ եմ, քաղաքին լավ ա շարած։ Տեսեք, այս փողոցով կարող եմ գնալ Տերյան։ Տերյան։ Տերյան, այո։ Տերյանը հես ա, հա, հես ա Տերյանը։ Հա, այդ փողոցն ա Տերյանը։ Հա, այն փողոցն ա։ Ինչ կա։ Ակվաբանկ կա, այդ անկյունի վրա։ Ակվաբանկ։ Տերյանի փողոցի։ Չեմ հիշում Ակվաբանկ, բայց Տերյանը սա է։ Մի րոպե, Ակվաբանկ։ Ակվաբանկ կա։ Ակվա, Ագբա, Ագբա։ Հա, Ագբա։ Ագբան այն շենքը տենում եք։ Հա։ Այս տուֆի շենքը։ Հա։ Այն զրա տակ ա, Ագբան։ Այ այս տուֆը։ Հա։ Հա, սենց ուղիղ բարձրացեք։ Հա, ես ուրեմն սխալ եմ եկել, հա, գնանք։ Կարող է։ Այդ Ագբայա հաստատ, թե ուրիշ տեղ կա, չգիտեմ։ Այնտեղ առաջ բան էր, էլի, ֆոտո էր, հիշում եք, այդ շենքի տակ։ Տերյան Սայաթնովա խաչմերուկ։ Ագբա կրեդիտ ագրիկոլ։ Փարիզում էլ կար, հետո ասեցին, չէ, սա ուրիշ է ինչ որ։ Մի քիչ լավ չհասկացա այդ մասը։ Ես համոզված էի, որ ինչ որ ֆիլիալ է, ինչ է։ Պարզվեց, нет։ Եա, ընկեր, ինչ անհաջող տեղ եկավ կանգնեց։ Այս Բյուզանդ մտնողներն են։ Ես արա։ Հա։ Սիրո երգեր, գալա կոնցերտ, մարտի 8-ին, հա։ Այո, ճգնավորանն ալ ուրիշ։ एक मैं कार्गो लाया हूँ पर बेल्ट नहीं लाया हूँ। कार्गो में बेल्ट की क्या जरूरत होती है? Ստեղ որտեղից տեղ կա մտնեմ այդ ծակը։ Խցանում Աբովյանի վրա, այս հյուրանոցն էլ որ բացում, լրիվ ցենտր խցանում կդառնա։ Աջի վրայի նկատի ունեմ այդ Ծառուկյանի։ Այս Ալեքսանդրը հələ լավ է, մի քանի մուտք ունի, այնտեղ իր ստորգետնյա գարաժ եւ այլն, ուրիշ տեղերից է, թե չէ։ Հետաքրքիր է, այդ Ծառուկյանի հյուրանոցն էլ ունի տենց մի քանի մուտք։ Ահա, Ինեսան էլ եկավ, Անահիտն էլ եկավ։ Ինեսա ջան, ողջույն։ Ողջույն։ Լավ ես։ Հա, դուք։ Հա, քաղցած հո չես։ Քաղցած եմ։ Քաղցած է մեր բալիկը, բան։ Ախորժակ եմ պահել։ Հա, հատուկ, հա։ Արդեն գիտես չէ՞ ինչ ես ուտելու։ Թեթևի մեջ։ Այո, մանրամասնությունները դեպքի վայրում։ Դե հեսա թեքվենք Արամի, հրաժեշտ տանք, հանգիստ գնանք զրուցելով։ Հա, մտան Արամիում նենց մի Հա։ բաց ազատությունը։ Դե լավ, ինչ արած։ Լավ մնաք, հայր ջան։ Տեսություն ձեզ։ Առողջություն բոլորին եւ խաղաղություն։ Այո։ Միշտ առողջ։